Փաշինյան, վերադառնալով կրկին շնորհավորանքին Ռուսաստանի նախագահի, ոչ միայն նրանք չեն շնորհավորում, այլ նաև Ռուսաստանից հնչում է տեսակետ, որ քաղաքական ընդդիմախոսների հանդեպ ճնշումներ են եղել և ընտրություններում կեղծիքներ են տեղի ունեցել։ Եթե Պուտինը չշնորհավորի ձեզ և չճանաչի Հայաստանի ընտրությունները, ի՞նչ փուլ է սկսվելու հայ-ռուսական հարաբերություններում, ավելի լարվելու է հարաբերությունները։ Դուք հիմա ասում եք, որ մենք առանց նյարդի բոլոր խնդիրները Ռուսաստանի հետ քննարկելու ենք, բայց Ռուսաստանը կարծես թե պատրաստ չի առանց նյարդի և առանց շտապեցնելու քննարկել Հայաստանի հետ բոլոր խնդիրները։ Ի՞նչ կլինի, օրինակ, եթե Ռուսաստանը չճանաչի ընտրությունները։ Եվ երկրորդ հարցը, դուք նախընտրական քարոզարշավի ընթացքում հայտարարեցիք, որ կգնաք ԵԱՏՄ, կնայեք ձեր գործընկերների աչքերի մեջ, փաստերը կդնեք սեղանին և ամեն ինչ կքննարկեք։ Ի՞նչ փաստեր եք դնելու սեղանին և ի՞նչ մտահոգությամբ եք գնալու ԵԱՏՄ։ Գիտեք, ես 8 տարուց ավել արդեն աշխատում եմ Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ և գիտեմ, որ նա ռացիոնալ մարդ է, ով հենվում է փաստերի և փաստարկների վրա։ Եթե նրանք ունեն մտահոգություններ, այդ մտահոգությունները մենք համբերատար կփորձենք փարատել, ոչ մի խնդիր չկա և կշարունակենք աշխատել։ Ինչ վերաբերվում է փաստերին և փաստարկներին, մենք երկու ձևաչափ ունենք, որին ես եմ մասնակցում, բայց նաև ունենք ձևաչափեր, որ գործընկերներն են մասնակցում, միջկառավարական խորհրդի նիստերին ԵԱՏՄ ես եմ մասնակցում և բարձրագույն տնտեսական խորհրդի նիստերին եմ ես մասնակցում, այդ ձևաչափերով շարունակելու ենք մեր աշխատանքը։ Դե գիտեք, այդ ինչ ա նշանակում չճանաչեն ընտրությունները, ընտրությունները նախ ինստիտուցիոնալ մակարդակով պետք է կա անկախ պետությունների համագործակցության դիտորդական առաքելություն և Ռուսաստանի ինստիտուցիոնալ բանը, ինստիտուցիոնալ մեխանիզմը մեր ընտրությունների հետ առնչություն ունենալու, այդ դիտորդական առաքելությունն է, դիտորդական առաքելությունը իր եզրակացությունը տվել է, ներառված են եղել նաև Ռուսաստանի Դաշնության դիտորդները։ Այսինքն, մնացածը արդեն ռիտորիկայի հարց է, որը կքննարկենք։ Շնորհակալություն։